Ում համար են արվում շահութարկի մասին օրենքում փոփոխությունները, որով նախատեսվում է 50 միլիարդ դրամից ավելի արտահանում ունեցող ընկերությունների շահութարկի նվազեցում 10 անգամով, 20-ի փոխարեն նրանց համար 20.2% շահութահարկ։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավարը այստեղ լուրջ խնդիր է տեսնում։ Պայմանավորվելով արաբական շեյխերի հետ ոչխարի մսի ծախելու մասին, մոնոպոլիզացրեց այդ ամբողջ առևտուրը, եւ ես հիմա կուզեի հասկանալ, ինչն է խանգարում նույն Ալեքսանդր Սարգսյանին կամ իրան նմաններին ստեղծել մասնավոր մի վնեշտորգ, մի մոնոպոլիա, որը իրենց թույլ կտա ամբողջ արտահանումը վերցնել իրենց ձեռքը։ Մեր գործիքը, որը մենք տեսնում ենք, որ կարող ենք դա իրականացնել, կանխելու մոնոպոլիաների ձևավորումը եւ այսպիսով ստեղծելու անհավասար տնտեսաբանական պայմաններ, շարադրված են օրենքով։ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Ալեքսանդր Պետրոսյանը նկատեց, այսօր մեր երկրում 50 միլիարդ դրամից ավելի արտահանող կազմակերպություն 1 կամ 2-ն են։ Եթե մենք կարողանանք բոլոր կամպանիաներին ազատենք շահութահարկի այն պայմանով, որ մեր միլիարդ արտահանումը դառնար 2 միլիարդ, բյուջեն ավելի շատ փող կմտներ, քան այդ շահութահարկի տոկոսը, որ ինքը մուծում է բյուջե։ Սահմանաչափը ընտրված այն նկատառումներից ելնելով, որպեսզի սահմանափակվեն այն հնարավորությունները, որպեսզի կորցող կազմակերպությունները միավորվեն և այդ չեմա դերազանցելու եղանակով նվազեցնեն շահութահարկի գումարը։ Հայաստանի տարեկան ամբողջ արտահանումը կազմում է 1 միլիարդ 570 միլիոն դոլար, որից 927 միլիոն դրամը կազմում են թանկարժեք իրերը, հանքահումքային արտադրությունը։ Իդեպ, այս փոփոխությունը չի վերաբերում հանքարդյունաբերության ոլորտին, ու բացի այդ, արտահանող կազմակերպությունը Հայաստանի տարածքում ապրանքների մատակարարումից կամ ծառայությունների մատուցումից եկամուտներ չպետք է ստանա։